Շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ, հարգելի գործընկերներ։ Մայիսի 24-ին ահազանգ ստացվեց, որ Կապանի ոստիկանական բաժանմունքում ձերբակալված քաղաքացիները ենթարկվել են բռնության։ Առերևույթ բռնության բոլոր ապացույցները ուղարկվել էին թե լրատվամիջոցների և թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին։ Սրանից առաջ ևս դեպքեր եղել են, օրինակ վերջին դեպքերից ես հիշում եմ նաև, թե ինչ էր տեղի ունեցած Սիսիանի ոստիկանական բաժանմունքում։ Պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը երկար ճանապարհ է անցել, որպեսզի իրավապահ համակարգից մենք բացառենք բռնությունը, ծեծը և խոշտանգումը։ Մենք ունենք կոնվենցիայից բխող պարտավորություններ, որոնց կատարման համար մեծ ջանքեր են ներդրվում, և մասնավորապես օրինակ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում ազգային կանխարգելման ազգային մեխանիզմի գործարկման միջոցով։ Այս կապակցությամբ մեզ դեր են ունեցել նաև իրավապաշտպան կազմակերպությունները, և պետք է ասեմ, որ վերջին տարիներին մենք բավականին հաջողություններ էին գրանցել, որպեսզի ոստիկանական բաժանմունքներում մարդիկ ծեծի չենթարկվեն, բայց այնինչ կատարվում է վերջին զարգացումներում, մենք մտավախություններ ունենք, որ կարող ենք վերադառնալ նորից նույն կոտրած տաշտակին։ Ես կարծում եմ, սրա համար կա 3 պատճառ։ Առաջին պատճառն այն է, որ ոստիկանությունում խորքային բարեփոխումներ չեն եղել, մենք սրա մասին բազմիցս խոսել ենք, բայց սա ևս արդարացում չի կարող լինել, որովհետև այն վիճակին, որին մենք հասել էինք, դա նաև տեղի էր ունեցել 5 գործող համակարգով։ Երկրորդը բխում է այդ բարեփոխումներից, դա ոստիկանությանը միգուցե հանրության համար ինչ-որ տեսարաններ ստեղծելու, շտապողականություն ցուցաբերելու և աննախադաշտակ գործողությունների հետևանքն է, որը նաև պայմանավորված է համակարգում մեծագույն անհամերաշխությամբ։ Եվ ոստիկանությունը այս առումով միակը չէ, որտեղ Հայաստանի Հանրապետությունում առհասարակ չկա որևէ հանրային կառավարման ոլորտ կամ համակարգ, որտեղ չլինի անհամերաշխություն։ Եվ դա բնական է, որովհետև երկրում կա սև ու սպիտակի, կա դավաճանի և նվիրյալի քարոշչություն, և դա մուտք է գործել նաև համակարգեր իշխանության մակարդակով։ Եվ երրորդը դա այն է, որ եթե օրինակ իշխանության պատգամավորները կարող են ընդդիմադիր պատգամավորին ազգային ժողովի նիստերի դալիճում հարվածել կողքից, հետևից, դիմացից, ապա ինչու՞ չէ, որ ոստիկանությունում էլ բերման ենթարկված քաղաքացուն կարող են միհատել հարվածել, որովհետև արդեն պատմությունը ցույց է տալիս, որ հանրային հատուկ քնչական ծառայությունը կարող է դա ծես չորակել և մերժել քրեական գործի հարուցումը։ Ահա մենք սրանով ևս ազդակ ենք ուղարկում ոստիկանությանը նման գործողություններ իրականացնելու։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ կոչ անել Հայաստանի Հանրապետության ոստիկանների, ոստիկանությանը, մեր ոստիկաններին, որպեսզի նրանք չտրվեն առհասարակ երկրում լեգիտիմացված բռնության գայթակղությանը։ Երկրորդը, իրենց քրեադատավարական գործողությունները իրականացնեն միմիայն օրինաչափ և իրավաչափ։ Եվ երրորդը, երբ նման դեպքեր են տեղի ունենում, ես կարծում եմ սխալ է հայտարարել, որ կանցկացվի ծառայողական քննություն։ Նման դեպքերը պիտի դառնան ուսումնասիրության առարկա միմիայն քրեական վարույթի շրջանակներում։ Շնորհակալություն։